Բարի լույս, զաւակս։ Ինչո՞ւ ես անհանգիստ։ Ինչո՞ւ ես այդքան մտահոգված քո սիրելիների եւ երեխաների համար։ Սիրելը լաւ բան է, խորը սիրելը առաւել եւս, բայց դու չպետք է մոռանաս, որ ես ամենակարող Աստուածն եմ, եւ մինչ նրանք քոնը լինելը, առաջինը իմն են, չէ՞ որ ես նրանց հյուսել եմ, նրանց արարել եմ սիրով, հրաշալի ձևով։ Ուրեմն վստահիր ինձ, իմ սիրելի զաւակս, հանգստացիր իմ խաղաղության մեջ եւ իմացիր, որ ես նրանց հետ եմ ամեն ժամանակ, ես նրանց առաջնորդում եմ եւ ես նրանց ետնապահն եմ։ Իմ հրեշտակները պաշտպանում են նրանց օր ու գիշեր։ Ես այն պահապանն եմ, որ երբեք չի քնում։ Ես նրանց պաշտպանում եմ նույնիսկ այն ժամանակ, երբ դու չես կարողանում։ Ուրեմն խաղաղվի իմ մեջ եւ իմացիր, որ ես ինչպես քո, նաեւ նրանց Աստվածն եմ։ Եւ քո հաւատքով նրանք իմ ուշադրության, իմ հոգատարության կենտրոնում են ամեն ժամանակ։ Իմ հավատարիմ զաւակ, շարունակիր աղոթել, շարունակիր վստահել։ Շնորհակալ եմ քեզ, Տէր ջան, որ հոգ ես տանում մեր զաւակների եւ մեր մասին ամեն ժամանակ։ Թող օրհնեալ լինի քո սուրբ ու պատուական անունը, մեր պահապան Աստված, պահապան, որ երբեք չի քնում։ Շնորհակալ ենք քո հոգատարության համար։ Շնորհակալ ենք քո պաշտպանության համար, այժմ եւ միշտ եւ հավիտյանս։ Ամեն։